Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է եւ այսօր մեծ սիրով ձեզ համար աշխատելու են Էդգարը եւ Արփինեն։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, սառնամանիք է դրսում, ցուրտ, բայց թող որ մեր ներքին ջերմությունը ավելի հաղթարող լինի եւ երբեք չեն ազանվի դրսի ծրտին եւ թող որ այս ձունը մաքրի ոչ միայն այդ ախտերը, հիվանդությունները բացի լիներ, այլ նաեւ մեր հոգուն բե լույս, խաղաղություն եւ մաքրություն։ Այո։ Եվ լինի ցուրտ, ամառ, օթում, ջրում թե ցամաքում լինել տոկուն եւ առաջին խորտը սա է։ Դուք երբեւե լսել եք այս արտահայտությունը, ձեր տարապանքների պատճառը ձեր դիմադրությունն է նրան, ինչը կա։ Այսինքն շատ հաճախ մեր այդ պայքարը շատ ավելի մեզանից էներգիա է խլում, ավելի շատ մենք կենտրոնանում մեր պայքարի վրա, քան թե այն որ խնդիրը այդ խնդրի հոգսի վրա, այսինքն խնդիրը գոնե գուցե այդքան մեծ չլինի, բայց հենց մեզ դժբախտացնում է այդ չափից ավելի տրամադրվել այդ տարապանքը, որ այսպես մտածում ենք ինչպես անենք այդ հարցը լուծենք, եւ ավելի շատ պետք է ուղղակի թեթեվ սառը մի քիչ դատենք եւ ջանքեր գործադրենք այդ հարցը լուծելի, եւ ոչ թե ուղղակի այսպես հենց ինձ թվում է ինչքան, այո, ինչքան շատ կենտրոնանանք, այդքան դեպի վատը կգնա։ Ինձ թվում է։ Եվ այսպես հարգելիներս, երկրորդը, որ առաջարկել են մեր հոգեբանները 9-ից, ինչը խնդիր է, անվանում վերջի վերջո խնդիր է դառնում։ Մեր կյանքի գրեթե յուրաքանչյուր իրադարձություն կախված է մեզնից, թե մենք ինչ անկյան տակ կարող ենք այն նայել։ Եթե մենք նայում ենք, որ դա խնդիր է, վերջի վերջո իսկապես դա կվերածվի խնդրի։ Իսկ եթե մենք գտնենք, որ դա ուղղակի մի փոքրիկ փորձություն է, որը մենք պետք է լուծենք եւ անցնի առաջ, հավատացեք հարգելիներս, որ այդ խնդիրը մենք կլուծենք եւ իսկապես դա շատ փոքրիկ ու աննշան բան կթվա մեզ համար։ Եվ հաջորդ խորհուրդը սա է, իրականում պետք է մենք փոխենք ինքներս մեզ եւ ոչ թե իրավիճակը։ Շատ հաճախ, այո, հենց ամեն բան մեզնից է կախված եւ ասում են, որ արտաքին աշխարհը մեր ներքին աշխարհի արտացոլումն է, այսինքն եթե մեր վրա աշխատենք եւ իսկապես հասկանանք վես, որ ամեն ինչ այդքան էլ վատ չէ, իրականում այդքան ամեն ինչ վատ էլ չի լինի։ Այո, այսինքն ինքնատրամադրվելուց էլ է շատ բաներ կախված։ Սիրելիներս, արդեն 4-րդ կետին ենք հասել, չկա անհաջողություն բառը, կա դաս բառը։ Սա շատ հետաքրքիր ֆրազա է, որը կարող ենք որպես լոզունգ պահել մեր ամբողջ կյանքի համար, երբ մեր կյանքում ինչ-որ մի վատ դեպք է պատահում, փորձենք դրան ոչ թե որպես անհաջողություն վերաբերվել, այլ որպես դաս, եւ փորձենք հաջորդ անգամ ուղղակի այդ մեր կերտած դասը օգտագործենք եւ այդպիսի սխալներ չգործենք։ Վերջիվերջո, եթե մի փոքր մտովի անցկացնենք մեր կյանքը մեր մտքով, ապա կտեսնենք, որ մի լավ բան կատարվել է այն ժամանակ, երբ որ դրան նախորդել է վատ բանը, եւ մենք դրանից իսկապես պետք է դաս առնենք, սովորենք եւ այնուհետեւ մեր կյանքի ընթացքում օգտագործենք։ Եվ վերջիվերջո կոնտրաստ է, չէ՞, երբ որ չի լինում այդ վատը նեղությունը, չես կարող գնահատել ուրախությունը։ Եվ հաջորդ խորհուրդը սա է, գնահատեք ներկան։ Մեր ծրագրերից ոմանք կկատարվեն, որոշները կկատարվեն, որոշները չեն կատարվի, բայց ամենակարևորը կարողացեք գոնե մաքսիմում հաջույք քաղել այն հաջողություններից, որ գրանցում եք։ Վերջիվերջո, երբ որ կյանքը անցնի, արդեն ծերության մեջ նայենք, գուցե շատ բաներ հենց այդ անհաջողություններին կարող ենք հումորով նայել, եւ պետք չէ դրանց վայթքան կենտրոնանալ եւ կարողանալ յուրաքանչյուր ակնթարթից քաղել այդ հաջույքը։ Այո, վայելենք եւ այդպես ինձ թվում է շատ ավելի հեշտ կապրենք ու ուրախ կլինենք, չէ՞։ 6-րդ կետը, հարգելիներս, բաց թողեք ձեր ցանկությունները։ Ձեզ այնպես տրամադրեք, որ ձեր զգացմունքները կախված չլինեն ձեր ցանկություններից։ Դուք երջանիկ կլինեք անկախ ամեն ինչից, եթե դուք ցանկանաք, որ այսինչ բանից դուք ուրախանաք, դուք իսկապես կուրախանաք եւ ամեն ինչ շատ լավ կլինի։ Իսկ եթե դուք մտածեք, որ ոչ, սա շատ վատ է եւ այդպես դուք չեք կարող ձեր զգացմունքներին տիրապետել եւ մի ահրելի քաոս կտիրի ձեր կյանքում, եւ դուք ուղղակի չեք կարողանա վայելել պահը, որը որ իսկապես պետք է վայելել եւ կյանքը ինչքան կարող է ուրախ ապրել։ Շատ հաճախ մենք ասում ենք, վախենում ենք այսինչ բանից կամ այնինչ բանից, երբ որ պետք է հաղթարվի ինչ-որ խոչընդոտ կամ նպատակի հասնել, բայց մենք պետք է հենց այդ վախերից շնորհակալ լինենք, որովհետև նրանք մեզ մղում են առաջ եւ ավելի տոկուն են դարձնում մեզ մեր նպատակին հասնելու ճանապարհին։ Այո։ Սովորեք ուրախանալ, հարգելիներս։ Կյանքը իսկապես շատ հեշտ չէ, չենք կարող ասել, որ միանշանակ կյանքը շատ երջանիկ է կամ միանշանակ կյանքը շատ գորշ է։ Ինչևիցե մենք պետք է ամեն մանրուքից փորձենք քաղել լավը եւ ուրախանանք այդ ամենից։ Եթե այսօր մենք արթնացել ենք, ողջ ենք, առողջ ենք, ապա ինձ թվում է դա ամենակարևոր եւ ամենաուրախալի փաստն է, որ կարող է կատարվել մեր կյանքում, հարգելիներս։ Եվ վերջիվերջո, Արփինե ջան, հենց այդ մանրուքներն են, որ սովորաբար մաքսիմում տեսնենք, ինչքան շատ են այդ մանրուքը
ուրախությունները դրանից են գներ զրակացնում, երջանիկ ենք թե ոչ։ Ինձ ասեն, ինչ որ մեկին ճպտում ենք, նա մեզ է ճպտում, մի գեղեցիկ էմոցիա եւ վերջ, այդ պահին ուրախ ենք։ Եվ եթե այսպիսի պահերը շատանում են, ասում ենք, «Մենք ավարտ ուրախ մարդ ենք, երջանիկ մարդ ենք»։ Ահա, վարքյանները միանում են իրար եւ դառնում են մի անվախտություն։ Եվ այսպես արգելիներս երջանիկ տրամադրությունը շարունակելու համար լսում են գեղեցիկ երաժշտական կատարում։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Ձյունը դրսում եւ որոշ մարդիկ շատ են սիրում ձյունը, ձմեռը որոշ մարդիկ չեն սիրում։ Ինչևից է պետք է ուղղակի մենք մտածենք, որ ձյունը, ձմեռը բնության հրաշքներից մեկն է եւ եթե կա մեր կյանքում, ուրեմն իսկապես պետք է որ կա։ Եվ այսպես այսօր ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր ձյան մասին, թերևս առաջինը ներկայացնեմ ես։ Գիտեք արդյոք թե ինչու է ձյունը սպիտակ։ Եվ ասում են, որ ձյունը բաղկացած է օդից, իսկ լույսը, որ ընկնում է ձյան փաթիլների վրա, ցրում է հնարավոր բոլոր ուղություններով։ Այդ իսկ պատճառով ձյունը սպիտակ է։ Սիրում ես ձյուն։ Ոչ։ Ես շատ եմ սիրում, ճիշտ է, նա ինձ համար բազմաթիվ դժվարություններ է առաջացնում, թե ցրտի, թե անսանելիության հետ կապված, բայց ամեն դեպքում ամենա ինձ համար հրաշալի գեղեցիկ երևույթներից մեկն է բնության։ Եվ ասում են, չկա միանման ձյան երկու փաթիլ, թերևս մեկ անգամ է դա պատահել, որ հավասարաչա ոչ միանման, բայց գոնե չափեր նույնն են եղել։ Ասում են, դա եղել է հեռավոր 1611 թվականին եւ հրաշքի ռավիրան է եղել Իոհան Կեպլերը, նման երևույթ այլևս չի պատահել եւ չի գրանցվել։ Տեսնես ինչպես են որոշել, որ ինչպես են որոշել, որ պետք է փորձեն ու փորձել են, այդպես էլ ստացվել է։ Այո, հետաքրքիր է։ Թեև չեմ կարծում միլիարդավոր, տրիլիոնավոր փաթիլներ են գալիս եւ այդ օրը որոշեցին հենց դաստուգեն ու պարզվեց, որ դա տարբեր է։ Այո, 1611 թվականից։ Երրորդը հարգելիներս, որ հետաքրքիր փաստ է, սովորաբար ձյան փաթիլի չափսը 5 մմ է, սակայն հայտնաբերվել է ամենամեծ չափս ունեցողը, 38 սմ է ամենամեծը, որը հայտնաբերվել է ԱՄՆ-ում։ Տվյալներն այն մասին, թե արդյոք այդպիսի մեծ ռեկորդը գրանցվել է Գինեսի գրքում, թե ոչ, պարզված չէ, բայց որ 38 սմ-անոց ձյան փաթիլը հայտնաբերվել ԱՄՆ-ում, դա ապացուցվել է։ Գիտեք թե ինչու է ձյունը ճրճրում, բոլորից հետաքրքիր է, այ մարդ ինչու է հատկապես սառնամարգին քայլուց այդպես ճրճրում։ Իրականում կոտրվում են ձյունիկները, այդ նրանց թևիկները կոտրվում են, շփվում են իրար եւ այդպես էլ ստեղծվում է ճրճրոցի էֆեկտը։ Այ այդ ճրճրոցը ինչ որ չափով հաճելի երևույթ է ինձ համար։ Հինգերորդը հարգելիներս։ Այո, այո, իսկապես շատ գեղեցիկ են։ Հինգերորդը հարգելիներս այն է, որ փաստում են, որ ձյունը սպիտակ չի լինում, ուրիշ գույն ձյուն էլ է լինում, սև, կանաչ, նարնջագույն, ահա այսպիսի գունային երանգներով լցված եղել Միացյալ Նահանգների 1955 թվականի, Ռուսաստանի 2007 եւ Շվեյցարիայի 1969 թվականի փողոցները։ Ի տարբերություն սովորական սպիտակ ձյան, այդ տարիների ձների մեջ գունային երանգներ են հայտնաբերել եւ այդ իսկ պատճառով բարձվել է, որ ձյունը ոչ միայն սպիտակ է լինում, այլ նաեւ գունային։ Դուք մտածում եք, որ Սահարա անապատը երբեք չի կարող ձյուն տեսնել եւ ձյունը չի կարող ոչ մի ջերմային խոչընդոտ թափթարել եւ հասնել Սահարա անապատ, բայց իրականում եղել է մեկ անգամ, դա եղել է 1979 թվականին առաջին եւ վերջին անգամ։ Այո։ Հետաքրքիր է, չէ, որոշ մարդիկ, որ ձյուն շատ են տեսնում եւ ասում են, չեմ սիրում ձմեռը, ցուրտ է, այնպես ինչպես ես, սակայն աշխարում 50% մարդիկ կան, որոնք զրկված են այդ հաճույքից եւ նրանք կյանքում երբեք չեն տեսել ձյունը, ինչպես նշեցի, 50%-ն են կազմում այդ մարդիկ աշխարում, որոնք ընդհանրապես չեն տեսել ձյունը եւ չեն վայելել բնության այդ հրաշքը։ Երբեմն մտածել եք, թե որտեղ է գալիս ամենաշատ ձյունը, գուցե մեր մոտ գալիս է 1 մետր, մետր ու կես, գուցե ամենաշատը գրանցել են, ասենք այ մարդ էս ինչքան ձյուն է, չէ՞։ Ես հիշում եմ, որ երեխա է այդ ժամանակ մեր հարևանի բակում է դա շատ բոլոր այսպես պատիպես բարձր այնքան բացել են գեղեցիկ հետո դա նաև տեսան էր մեզ համար, թե ինչպես են կարողանում տենց ճանապարհներ բացել, այսպես պարիսպներ ձյան։ Բայց ամենաշատը, որ եկել է, դա Baker Lern է, Վաշինգտոնում է գտնվում, 1998-ից 99 թվականներին եկել է մինչև 2 մետր 85 սանտիմետր բարձության ձյուն։ Այո, իսկ արդեն 2007 թվականին մի շատ գեղեցիկ փառատոն է, այսպես կարելի ասել, տեղի ունեցել դեկտեմբերի 29-ին Հարբինում, ձյան և սառույցի քանդակների միջազգային փառատոնն է եղել, որի ժամանակ 600 հմուտ քանդակագործներ այդ թիմը հանդիսավոր կերպով բացել է աշխարի ամենամեծ ձնե քանդակը, որի երկարությունը 200 մետր է կազմել, եւ դա ռեկորդակիր է համարվում, դեռ 2007 թվականից մինչ այսօր այդ չափերը չեն գերազանցել։
բուք հետարգի տեսան է ստեղծում բարձրացնելով ձյունը 8 եւ ամենաշատը որ բարձրացել է դա 39 տոննա ձյուն է եղել որ բուք հայո կարողացել է այդքան բարձրացնել 8 եւ ասում են որ դա հավասար է 12 ատոմային ռումբի պայթյունի որ այդքան կարող է ձյունը 8 շպրտել եւ 1888 թվականին մեծ բուքն ամենաավերիչ այդ առումով ձնաբքից մեկն է եղել փոթորիկի ժամանակ 125 սանտիմետր ձյունը տեղացել։ Այո, ինչևիցե չենք կարող երկել այն փաստ, որ իսկապես բնության հրաշք է։ Եվ գեղեցիկ է, եւ հրաշք է։ Ինչևիցե հարգելիներս, այսքանը թերևս ձյան մասին հետաքրքիր փաստեր, այժմ տեսնենք ինչ վարսահարդարական գեղեցիկ տեսահոլովակ են առաջարկում մեզ։ Հերուսայտողներ, մեր կյանքում կան շատ արժեքներ եւ խորհուրդներ, որոնք կարող են մեզ շատ օգտակար լինել եւ խորհուրդ ենք տալիս լսել Randy Paul Gage-ի ինքնազարգացման փորձագետից խորհուրդներ, ով պատկերացրեք, իրականում սա շատ մեծ, որտեղ մարդը կարողացել է աման լվացողից մինչեւ հասնել մուլտիմիլիոներ, միլիոնատեր։ Եվ նրա առաջին խորհուրդը սա է՝ դատարկության օրենք, եթե դες պետք է նոր կոշիկներ, դեն նետեքին կոշիկներ, եթե պետք է նոր հագուստներ, դեն նետեքին հագուստներ, այսինքն եթե ինչ որ ուզում եք նոր բանի հասնել, պետք է հնից կարողանալ ինքնական հրաժարվել։ Այո, երկրորդ օրենքը հարգելիներս, որ մեզ առաջարկել է Paul Gage-ը, շրջանառության օրենքը։ Պատրաստ եղեք բաց թողնել մի բան, որը պատկանում է ձեզ, որպեսզի գա այն ամենը, ինչը որ դուք ցանկանում եք։ Ինձ թվում է այս օրենքին կարելի է նայել երկու տեսանկյունից, եթե ձեզ պատկանում է այնպիսի մի բան, որը դուք իսկապես ուզում եք, որ ամբողջ կյանքի ընթացքում ձեզ պատկանի, հարգելիներս, չհրաժարվեք ոչ մի կերպ դրանից։ Իսկ եթե կա այնպիսի բան, որը որ ձեզ թվում է խանգարում է, կարող եք հրաժարվել եւ ձեր կյանք մուտք գործի ավելի հետաքրքիր եւ հաճելի բան։ Հաջորդը երևակայության օրենքն է, դուք ծաղկունքը պետք է նախապես տեսնեք ձեր երևակայությամբ։ Այսինքն եթե ինչ-որ երազանք ունեք, դուք պետք է նախ դա պատկերացում ունենաք եւ ասում են որ դրա մասին շատ տեղեր մի խոսեք եւ միայն վստահելի մարդկանց մոտ եւ անգամ կարող եք գրել եւ կարդալ օրվա ընթացքում դա կարող է իր նպատակին հասնել։ Այո, ծաղկունքի հետ կապված է նաեւ 4-րդ օրենքը, ստեղծագործելու օրենքը եւ ասվում է որ մարդը կարող է հասնել ծաղկունքի միայն իր ստեղծագործելու շնորհիվ եւ ստեղծագործելու էներգիայի, ինտուիցիայի եւ երևակայության օրենքով։ Իսկ ստեղծագործել այս աշխարհում տրված է յուրաքանչյուրից եւ յուրաքանչյուր վայրկյան, յուրաքանչյուր պահի, երբ որ դուք ստեղծագործում եք, ձեր ուղեղը շատ ավելի լավ է աշխատում եւ այդպես դուք ծաղկունք եք ապրում, հարգելիներս։ Հաճույքման եւ ստանալու օրենքը նա ասում է, որ եթե դու տալիս ես անպայման այդ ամենը տասնապատկված վերադառնում է եւ սա ուրիշ անգամներ լսեն արդեն ջան, որ եթե սովորաբար բիզնեսի օրենք է, դու չես կարող փողեր մուտք գրանցել, եթե դու չունես արտահոսք այդպես, այո։ Եվ իրականում պետք է դու միշտ տվող մարդն ես եւ ասում են նա անպայման իր պատուղը կբերի եւ սա ուզում կարդալ, որպեսզի ճիշտ կերպով մոտենաք ձեր ունակություններին, դու պետք է ուրախանաք ձեր շնորներով եւ կիսվեք դրանցով շրջապատի հետ։ Եթե դու կանում ես դա, ապա ձեր կյանքը հրավիրում ավելի շատ բարիք։ Այո, թերևս կարող եմ դրա շարունակությունը համարել հետևյալը՝ 10-րդի օրենքը։ Տիեզերքը միշտ մեզնից վերցնում է 10%-ը, եւ մենք չենք կարող իմանալ, թե որ պահին այն մեզ կվերադարձնի։ Եթե հարցը վերաբերվում է գումարին, դա շատ պրիմիտիվ է ասված, իսկ եթե հարցը վերաբերվում է կյանքում գտնվող շատ հաճելի զգացմունքների, սեր, հաշտություն, ընկերություն, ապա կյանքը կվերցնի ձեզնից այդ 10-րդը, սակայն այն պահին, երբ որ դուք կզգաք դրա կարիքը, նա անպայման կվերադարձնի ձեզ։ Ասվում է, չէ՞, որ կյանքը նման է բումերանգի։ Այնպես որ հարգելիներս, մի փոքր խորհենք այդ մասին եւ մեր քայլերին ավելի ուշադիր լինենք։ Եվ վերջին շատ գեղեցիկ օրենքը, ներողամտության օրենքը, եթե դուք չեք կարողանում ներել մարդկանց, չեք կարող նաեւ ընդունել ձեր հարստությունը, եթե ձեր հոգին լի է ատելությամբ, սեր այնտեղ չի կարող գրավվել, դուք պետք է ազատեք բացասական զգացմունքներից, որոնք խժռում են ձեզ ներսից եւ չեն թողնում հանգիստ ապրել։ Ի դեպ, մի շատ հաջողակ մարդ Նյու Յորքից, դոկտոր Շուիլս Wilkinson, նա ասում էր, որ իմ կյանքի մեծագույն հաջողությունը ես համարում նա, եւ որ ես կարողացել եմ ներել մարդկանց հետ արքիր բանը։ Չի ասում, որ ես շատ ինչ-որ գումար եմ ներդրել կամ այս եմ արել, այն եմ արել, նա ասում էր իմ մեծագույն հաջողության գրավականը դա ներողամտությունն է, ես մարդկանց միշտ կարողացել եմ ներել։ Իսկապես սա նաեւ Paul Rage, այո, Rage, Paul Rage-ն է հաստատում, որ իսկապես ներողամտությունը շատ կարևոր է, որովհետեւ իսկապես այն քայքայում է մեր կյանքը։ Մենք էլ ենք սիրված։ Այո, իհարկե, եւ ինձ թվում է այս կյանքում մենք չէ, որ ինչ-որ մեկին պետք է ներենք կամ դատապարտենք։
Չէ, համամիտես այդ կարծիքի հետ։ Ամեն դեպքում, եթե չենք ներում, դա մեր կյանքից է գնում։ Մեզ ենք մենք վնաս պատճառում, մենք ենք չարությամբ լցվում եւ մեր ներսում արդեն այդ քայքայումը սկսվում է։ Փիլիսոփաներից մեկը մի այդպես հետաքրքիր խորհուրդ է տալիս, ասում է, եթե դու կարծես քո ռումբը դնում ես քո, երբ որ դու մարդուն նկատում պատելությամբ ես լցված, ասում է դու կարծես ոնց որ թույնը կուլտազ եւ մտածես որ դիմացին կմեռնի, իրականում այդ թույնը քեզ է վնասում եւ դիմացին ոչ բան չի լինում այդ ատելությամբ։ Այո։ Եվ այսպես հարգելիներս, ուրախ տրամադրությամբ շարունակում ենք մեր եթերային ընթացքը, իսկ այժմ տեսանյութ Անիի կողմից։ Ողջույն։ Կանայք իրենց գեղեցկության վրա աշխատում են ամեն օր եւ նույնիսկ ամեն ժամ։ Կան փոքրիկ, բայց կարևոր ու պրոֆեսիոնալ գաղտնիքներ, որոնք կհեշտացնեն ձեր խնամքը եւ կօգնեն ստանալ իդեալական կերպար։ Ցանկանում եք, որ լաքը եղունգներին ավելի արագ չորանա, ուրեմն արդեն իսկ ներկված մատները դրեք սառցե ջրով ամանի մեջ եւ չորանալու ժամանակը կկրճատվի եւ լաքը ավելի արագ կչորանա եւ ավելի երկար կմնա ձեր եղունգներին։ Նախքան լաք քսելը կուտիկուլայի շրջանում զեյթունի ձեթ քսեք։ Դրա շնորհիվ ավելի հեշտ կմաքրեք եղունգների շուրջ լղոզված լաքը։ Եթե անհրաժեշտ է եղունգները արագ կարգի բերել, իսկ դուք ժամանակ չունեք, ապա ձեռքի տակ միշտ փայլեր ունեցեք։ Բավական է հին լաքի վրայից քսեք թափանցիկ լաք եւ փայլեր, եւ ձեր եղունգները գեղեցիկ եւ թարմ տեսք կունենան։ Եթե օգտվում եք եղունգների համար նախատեսված պարագաներից, օրինակ ֆրանսիական մանիկյուրի համար, ապա հետևեք, որ դրանք անցնեն եղունգների ծայրերը, ինչպես նաեւ մի մոռացեք սոսնձել եղունգների ծայրերը, որպեսզի լաքը չհոսի։ Եղունգներից փոքր փայլերի անցկացնելը շատ հեշտ է իրականում։ Դրա համար բավական է ացետոնի մեջ հաթախած բամբակը դնել մատին եւ այն փաթաթել թղթով։ Մի քանի րոպեից ընդամենը փայլերն ամբողջությամբ կներծծվեն բամբակի մեջ եւ շատ հեշտությամբ կանցնեն։ Ոչ պակաս կարևորը վարսերի խնամքը։ Եթե գլուխը լվանալուց հետո կոնդիցիոներ եք քսում, ապա այն քսեք մազերի երկայնքով եւ առանց ծանրելու թողեք, որ ինքն իրեն չորանա։ Այդպիսով ձեր մազերը ծանրելուց չեն խճճվի։ Իսկ եթե այնուամենայնիվ ձեր վարսերը խճճվել են, ապա դրանք սկսեք ծանրել ծայրերից, աստիճանաբար վեր բարձրանալով։ Այդպիսով ձեր վարսերը քիչ կվնասվեն։ Մազերը վարսահարդարիչով չորացնելիս, որպեսզի փարթամություն հաղորդեք ձեր սանրվածքին, սկսեք չորացնել արմատներից։ Իսկ ահա վարսերը սրբիչով չորացնելու դեպքում դրանք շատ միտերորեք, որպեսզի փխրուն չդառնան, եւ օգտագործեք անպայման չափից դուրս փափուկ կտոր կոշտ սրբիչի փոխարեն։ Օգտագործեք մազերը պաշտպանող միջոցներ։ Վարսահարդարիչը նույնիսկ ամենաարհեստավարժ մասնագետի ձեռքում ժամանակի ընթացքում չորացնում եւ վնասում է մազերը, եւ դրանք սկսում են կոտրտվել կամ թափվել։ Վնասված մազերը շատ դժվար է վերականգնելը եւ նույնիսկ անհնար, այդ իսկ պատճառով ավելի լավ է սկզբից նախորոք պաշտպանել մազերը վնասվելուց։ Դրա համար գոյություն ունեն մի շարք շիճուկներ եւ լասյոններ, ինչպես նաեւ սփրեյներ, որոնք պաշտպանում են մազերը երթակացումից եւ վնասվելուց։ Հյուսանելիս վարսերին քսեք մուս, անգամ նման պարզ սանրվածքը շատ գեղեցիկ կդիտվի։ Չոր շամպունը եւ մանկական պրիսիպկան կօգնեն ձեզ յոդ մազերի դեմ պայքարի հարցում։ Մի փոքր թեթևակի քսեք արմատներին եւ ողջ օրվա ընթացքում ձեր վարսերը փարթամ տեսք կունենան։ Ոչ պակաս կարևորը ճիշտ սանրի ընտրությունը։ Ամենամեծ սխալը դա մետաղական սանր ընտրելն է, քանի որ մետաղական սանրերը շատ շուտ են տաքանում եւ վնասում են ձեր մազերը, նպաստում դրանց չորացմանը։ Ամենաիդեալական սանրը պետք է պատրաստված լինի հավասար քանակությամբ բնական եւ սինթետիկ միջոցներից։ Բայց եթե ձեր մազերը յուղոտ են, ապա ավելի լավ է ընտրեք միայն բնական միջոցներից պատրաստված սանր, քանի որ դրանք ինչ որ չափով յուղը ներծծելու հատկություն ունեն։ Այսքանը եղունգների եւ վարսերի խնամքի մասին։ Իսկ ահա դիմահարդարման, ինչպես նաեւ մաշկի եւ մարմնի խնամքի գաղտնիքներին կծանոթանանք հաջորդ ուրբաթ։ Կհանդիպենք։
Սիրելի հեռուստադիտողներ, եկել էի այն հետարքիր բաժիններից մեկը, երբ որ մեր գործընկեր Լիանան պետք է մեզ մի շատ հետարքիր ինֆորմացիա մատուցի եւ ասում ենք ողջույն Լիանա, ինչպե՞ս ես։ Ողջույն, ողջույն, լավ եմ։ Տրամադրությունը անկախ ծրտային իրավիճակներից։ Շատ լավ։ Մենք էլ ենք լավ։ Եվ այսօր ինչու ես մեզ զարմացնում։ Այսօր թեման ծառի վրա երբևէ կառուցված ամենամեծ տան մասին է։ Ընդհանրապես ամերիկացիները սիրում են ծառերի վրա ինչ-որ փոքրիկ անկյուն պատրաստել իրենց համար եւ այդտեղ առանձնանալ։ Կարծում եմ շատերն էլ նման ցանկություն միշտ ունեցել են, բայց հիմնականում ասենք փոքր կամ այն վայրերում, որտեղ իրոք ծառեր կան, մեծ այնտեղ են շատ հիմնականում նման բաներ կառուցում եւ հիմնական նպատակ իրենց փոքրիկ անկյուն ունենալն է, բայց իհարկե ոչ բոլորը կցանկանան, որպեսզի այդ ծառերի վրա պատրաստված տունը լինի իրենց մշտական բնակության վայրը։ Բայց ամերիկացիներից մեկը այս կարծիքին չէ, քանի որ նրա տունը ծառերի վրա կառուցված ամենամեծ տունն է եւ նա այնտեղ մշտապես բնակվում է։ Քանիսինականոց երևի, այո։ Այո, նա մշտապես այստեղ բնակվում է, սա իր հիմնական տունն է, կարելի ասել։ Եվ այսպեսով Միացյալ Նահանգների Թենեսի նահանգի Քրոսֆիլ փոքրիկ քաղաքում կառուցվել է մի հսկայական տուն ծառերի վրա։ Այս տան հեղինակն է իհարկե հոգևորական Հորասիո Բերջեսը, եւ տունը գտնվում է 6 հսկա ծառերի վրա, զբաղեցնում է 10000 քառակուսի մետր տարածք եւ ունի 10 հարկ։ 10 10 հարկ ունի եւ շուրջ 70-80 սենյակներ ունի։ Սենյակ չէ, բայց իսկապես զարմանալի։ Ես կարական, կարելի ասել, շենք ծառերի վրա, որը պահում է ընդամենը 6 ծառ, իհարկե մեծ կաղնուսկա ծառեր են սրանք։ Սենյակները շատ հարմարացված է բնակության համար, ունեն տարբեր սենյակներ, նույնիսկ խաղահրապարակ ունի, սանհանգույց, պատշգամբներ ունի շատ գեղեցիկ եւ մեծ։ Մի խոսքով, գոլֆի հրապարակ չկա։ Գոլֆի չէ, բայց կարծեմ թենիսի խաղահրապարակ կա այնտեղ։ Մի խոսքով ամեն հարմարություն ստեղծված այնտեղ մշտական բնակվելու համար։ Այն դեպքում հուսալի չէ, որովհետև փայտ է վերջ-վերջո անձրևը։ Իհարկե ներսն էլ ամբողջությամբ փայտից է այդ տունը պատրաստված, ոչ միայն ծառի վրա, այլ նաև ծառի հումքից է պատրաստված։ Եվ հետո հետագայում, երբ որ տեսնի արդեն կարող է դա խարխլվել հիմք այդ ծառները, թե կարող է արդեն տակը ուրիշ ամրացնող հիմքեր ստեղծել, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր է կառուցելուց հետո։ Բերջեսի խոսքերով, այս սեփականատիրոջ խոսքերով, պահանջվել է 14 տարի, որպեսզի այս տունը կառուցի, եւ 14000 ամերիկյան դոլար եւ նաեւ 258000 մեխ։ Միայն ասեն, հաշվել են։ Այո, տունը դեռես 1993 թվականից է պատրաստվել, սակայն վերջերս է Գինեսի ռեկորդների գրքում ամրագրվել որպես ամենամեծ տունը կառուցված ծառերի վրա։ Այո, բայց եթե արդեն 22 տարի գոյատևում է, ինձ թվում է նա նախորոք է մտածել, հա, ինչ որ պաշտպանի։ Եթե կարող է հիմքի համար ինչ որ բաներ գուցե ներ կամ ինչ որ ամեն։ Դե շատ կան փայտի տներ, որ տարիներով ծառայում են, կարծում եմ սա էլ բաց Չէ, որպես հիմք, որ ծառի վրա է։ Դե հա, որպես այդպես իմ ծանություն է պահում։ Որպես հիմք հենց ծառերն են հանդիսանում, ոչ թե հատակի վրա, այլ օդում կախված ծառերի վրա։ Ասեմ, որ սա ունի, այս տան կառուցում ունի հոգևոր խորհուրդ, քանի որ ըստ հեղինակի, ըստ սեփականատիրոջ, նա երազ է տեսել, որում լսել է Աստծո ձայնը եւ Աստված խորհուրդ է տվել նման տուն կառուցել, ըստ իր խոսքերի։ Նա նաեւ որպես երախտագիտություն ասեմ, որ փոքրիկ եկեղեցի է կառուցել տա, այո, հենց տան մեջ, եւ այնտեղ էլ նա ամենօր աղոթում է եւ շնորհակալություն հայտնում Աստծուն նման տուն ունենալու համար։ Հետաքրքիր է։ Իսկապես, այո։ Իսկապես գայթակղությունը մեծ է ցանկությունը նաեւ տեսնելու այդ տունը, հուսամ մի օր կտեսնենք եւ գուցե եւ գտնվենք։ Գուցե մենք էլ մեր փոքրիկ տունը ծառերի վրա պատրաստենք, որ մի անկյուն առանձնանալու համար։ Այո, ի՞նչ դժվար բան է, բայց ամեն դեպքում երազելը վնասակար չէ։ Այո, շնորհակալություն Լիաննա, շատ-շատ հետաքրքիր նյութեր ինձ թվում է այսօր հատկապես պատրաստել Լիաննա, շնորհակալություն եւս մեկ անգամ։ Շարունակում ենք առաջ հարգելիներս այժմ երաժշտական կատարում։
Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին։ Բանաստեղծուհի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հասարակայնության հետ կապերի մասնագետ Նայարա Ջուլհակյան, ողջույն։ Բարի լույս, Նայարա։ Բարի լույս։ Ինչպես է դրամատրությունը։ Բարձր դրամատրությամբ եմ եկել ձեզ մոտ։ Ահա։ Եվ այսօր ինչ որ չափով տարբերվեց այս առավոտը, իսկ ինչպես է սկսվում առավոտները։ Չգիտեմ այսօր ինչով տարբերվեց ձեզ համար, բայց ինձ համար տարբերվեց հիմնական պայմանավորված եղանակի հետ։ Սովորաբար առավոտները այսպես բարձր տրամադրությամբ արթնանալ, օրը լավ տրամադրությամբ սկսել, շարունակել, քանի որ ես լավատես մարդ եմ, այդպես էլ սկսում եմ օրս։ Սկսեցինք օրվա սկզբից, բայց նաև հետարքիր է, գնանք դեպի կարիերայի սկիզբ։ Մենք կարելի ասել թատերական բնագավառում իրար հետ ենք սկսել, մի քիչ ես փոքր ավելի շուտ եմ սկսել, քան դու, եւ հետարքիրը ինչպես եղավ հետարշությունը թատերական արվեստի եւ հետո արդեն գրականության հանդեպ։ Թատերական արվեստի հետ կապված չեմ կարծում, որ դու ավելի շուտ ես սկսել։ Չէ, ավելի շուտ ես, արդեն ստուդիայում սովորում եմ, երբ որ Ռազմիկ Խոսրովը եկավ դպրոց եւ հայտարարություն տվեց։ Բայց մենք մինչ Ռազմիկ Խոսրովի հետ հանդիպումը ես զբաղված էի ներկայացումներում։ Հաստատ։ Ահա, ուրեմն իրար հետ ենք սկսել կարելի դա ուղղությամբ։ Բայց թատեր արվեստում իհարկե ես չշարունակեցի, հետո գրական աշխարհ ինձ ավելի շատ հոգեհարազատ էր, ես գնում եմ, բայց ի դեպ նշեմ, որ ոչ գրականությունը, ոչ թատերաշխարհը ինձ այդպես էլ չէին ձգում իրենց հորձանքներում, ես պատրաստվում էի ավելի շատ գնալ դեպի իրավաբանական։ Հիշեցինք Ռազմիկ Խոսրովին, ում հետ միշտ վիճում էինք, եւ ինքն ասում էր՝ դու գալու ես թատերական ինստիտուտ, ես ասում էի՝ ոչ, ես պիտի գնամ իրավաբանական։ Ինչպես եղավ, որ հաղթահարեց ամեն դեպքում գրականությունը գոնե սկզբից։ Արվեստ կարծում եմ միշտ էլ հաղթահարում է, չնայած այսպիսի մի խոսք ասում են չստացված քաղաքագետները լավ արվեստագետն են դառնում, չստացված արվեստագետն է լավ քաղաքագետներ, բայց մենք սերծ ենք դրանից, ամեն դեպքում ինձ ավելի հոգեհարազատ էր։ Ահա, մուտքը Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոն ինչով տարբերվեց ձեր կյանքում։ Այ, ճիշտն ասած այդքան էլ չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև մինչև թատրոնում աշխատել, այսինքն այն աշխատանքը, որ ես հիմա թատրոնում կատարում եմ, այդպիսի աշխատանքներ ես դրսում էլ էի կատարում, հիմնական պայմանավորված էր ֆիլմերի հետ, ներկայացումների հետ կապված էլ ունեի գործեր, բայց ավելի կոնկրետ ասեմ, որ պետական կառույց, հետո ես շատ սիրում եմ մեր թատրոնը, թատրոն ինձ համար միշտ եղել է այսպես բարձրակարգ և ինձ համար հաճելի թատրոնում աշխատելը։ Ճանապարհ հարթեց դրա համար նաև արվեստի կառավարման բաժինը, ինստիտուտը ընդհանուր առմամբ ինչ տվեց։ Այն ինչ որ այսօր ունեմ ես արդեն, ես անից հետո դեռ պիտի ունենամ։ Ու շատ հետաքրքիր է, չէ, երբ որ մարդ արդեն իր մասնագիտության մեջ կայացած է լինում ու պլյուս դրան ստանում է մի հատ էլ ուրիշ մասնագիտական կրթություն, ինձ թվում է դա իր օգուտը տվել է, չէ՞, հենց ու ավելի ազատ ու անմիջական է այժմ ձեր աշխատանքի մեջ, չէ՞։ Հնարավոր է, բայց նշեմ նաև, որ կայացած մարդը իր կյանքում միշտ փորձում է կայանալ, ինչքան սովոր ես, ինչքան հաղթահար ես, ինչքան աշխատես, արդեն կայանալը հարաբերական է, դա ընդհանրաց շարունակական process է։ Եվ խոսենք 2015 թվականի ինչպես էր մեր թատրոնի համար, Աբելյանի համար։ Բոլորս էլ գիտենք, որ թատրոնում փառատոն եղավ 10 օր շարունակ, դրսից հյուրեր ունեինք եւ կարելի է նշել միջազգային փառատոներ, որովհետև մենք ունենք Ղարաբաղից, Վրաստանից հյուրեր, բավականին ծարաբեռնված էինք եւ շարունակական է լինելու այդ աշխատանքները,
կարծում եմ գոհ ենք մենք մեր աշխատանքից եւ մեր հյուրերն էլ եւ հանդիսատեսը, ամենակարևորը որ Վանաձորի հանդիսատեսը գոհ էր։ Իսկ ինչ է սպասվում մեզ 2016 թվականին։ 2016 թվականը լավ բաներ սպասում է։ Ավելի հագեցած է, նոր ներկայացումներ ունենք, հիմա էլ պատրաստում ենք մանկական նոր ներկայացում Երջանի Կարքայազնը, բեմադրիչն ունի Խեչումյանն է։ Սպանել սիրո համար Ալդո Նիկոլայի իտալական գործը եւ բեմադրիչը հրավիրված է Երևանից Արմեն Բարսեղյանը, դրամատիկական թատրոնի դերասան եւ բեմադրիչ։ Իդեպ նշեմ, որ մեր թատրոնում իհարկե շատ առաջներում եղել են, բայց հիմա վերջին տարիներում սա առաջի դեպքն է։ Մենք ունենք հրավիրված դերասանուհի Լույզա Ղամբարյանը, ով կխաղա մեր դերասանների հետ, եւ կոմեդիան կարծում եմ մարտ ամսին արդեն գանձնեք հանդիսատեսի դատին։ Ահա։ Մենք այս տարի ունենք նաեւ Իրան գրողներից բեմադրելու պիես Սիրերկություն մահվան մասին։ Ահա։ Բեմադրությունը ո՞ւմն է։ Բեմադրությունը Վայժ Ավերդյանինը, եւ ունենք երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված փառատոն տասնորյակ։ Ինձ թվում է, որ հաջողության կհասնենք եւ իհարկե միջազգային կլինի, եւ Իրանից մենք հյուրեր կունենանք։ Այդ տասնորյակի հետ կապված կարող ենք ճակերտները մի փոքր բացել, հա, զուտ հետաքրքրության համար ի՞նչ է կատարվելու այդ 10 օրերի ընթացքում։ Չեմ ասի, որովհետև դասնիկ է։ Ամեն դեպքում չենք բացում։ Ուղղակի իմացեք սիրելիները։ Այո։ Մենք իհարկե հունվար ամսին էլ ունենք խաղացանկում բավական ներկայացումներ, բայց քանի որ այս խնդիրները կային եւ երեխաները դպրոց չհաջողեցին, ցավում ենք, բայց խտացրել ենք, եւ փետրվար մարտ ամիսներին մեզ մոտ խաղացանկային ավելի խտացումներ կլինեն, որպեսզի մեր հանդիսատեսը գող լինի մեզնից եւ երեխաները կարողանան ներկայացումների հաջողել, եւ պատանիները, եւ ինչ ոչ մեծերը։ Ահա։ Լեոն Խեչյանի հետ կապված եղավ հոբելյանական երեկո, 60-ամյակը նշվեց, երկու նրա գործից բեմադրվեց, տարվեց Երևան։ Հնարավոր է, որ այդ գործը շարունակական բնույթ կրի նաև Վանաձորի համար եւ Աբելյանում հետագայում մտնի խաղացանք։ Ասեմ, որ հնարավոր չէ խաղացանք մտնի Վանաձորում, հնարավոր է կայանա մեկ անգամ, որովհետեւ այդ դա ոչ թե պիես էր, այլ ինքը միջոցառում էր ավելի շատ, եւ սա ավելի շատ կարդացողներին, ընթերցողներին, գրականության մարդկանց, արվեստի մարդկանց էր հետաքրքիր։ Այսինքն մենք ցանկացանք ցույց տալ ով է Խեչոյանը։ Հնարավոր է մեկ անգամ Վանաձորի թատրոնում կայանա, բայց որպես խաղացանկային ներկայացում լինի այդպիսին ոչ։ Ահա։ Հետագայում Խեչոյանից կարող են գործեր բեմադրել, որովհետև Խեչոյանը տաղանդավոր գրող էր, բայց այն ինչ որ մենք Երևանում խաղացինք, խաղացանկային չէ։ Այո։ Օրիոր Դուստրը նույնպես ոգևորված է գրականության ասպարեզում եւ հետարքիր է մայրիկից ինչ որ խորհուրդներ քաղում է։ Կար ուղղվածություն ձեր կողմից, ինձ որ նա ընտրվեց, թե նա ինքը ընտրեց, ես սկսեց ուղղակի գրել։ Չէ, իր ընտրությամբ։ Մենք ես կոնկրետ իմ աղջիկ այդ կապված մեծ պլաններ ունեմ, եւ չգիտեմ, գրականությամբ ինքը կզբաղվի։ Գրականության ասպարեզից դուրս են պլանները։ Այո։ Իսկ որպես քննադատ նրա դեպքում հանդես գալիս եք։ Ոչ։ Ոչ։ Լավ է թե վատ է։ Հա, ցես։ Ես երբեք քննադատորեն չեմ մոտենում որևէ գործի։ Բարսովս կարող եմ կարծիք հայտնել, ոչ քննադատորեն մոտենալ։ Կոնկրետ այս վերջին գործը, որ հիմա արդեն զբաղվում եք Աբելյանի թատրոնում, որն է դժվարությունները եւ ինչ են դրա հաղթարման համար։ Կա խնդիրներ, որ հաղթարում են։
Խնդիրներ միշտ լինում են։ Խնդիրներ ցանկացած ասպարեզում, կյանքում, առօրյայում միշտ լինում են, բայց խնդիրները հաղթահարելու համար կամք է պետք։ Այսինքն հավատա ինքդ քեզ, վստահիր ինքդ քո ուժերին եւ ամեն ինչ կհաղթահարվի։ Ահա։ Լավ, շատ են չէ խոսում, որ այսօր թատրոններ քիչ հաճախողներ կան։ Չէ, մենք ամեն քայլափոխի կարող ենք լսել այդ փաստը, բայց մեր թատրոնը ինչքան որ մենք տեսնում ենք, գրեթե միշտ լեփլեցուն է լինում։ Արդյոք ունի Աբելյանը այդ խնդիրը, թե ոչ։ Հանդիսատեսի խնդիրը։ Մեր թատրոնում հանդիսատեսի խնդիր չեմ կարծում, որ կա, եւ մեր հանդիսատեսն էլ ավելի ոգևորված է գալիս մեր ներկայացումներին, թեև ճաշակ կա, կրթելու, դաստիարակելու այդ ուժը մեր թատրոնում կա, այսինքն եթե պրոֆեսիոնալ է ամեն ինչ ներկայացվում, մատուցում ես պրոֆեսիոնալ հանդիսատեսը, նույնիսկ այն հանդիսատեսը, որը որ առաջին անգամ է հաճախում, երկրորդ անգամ պետք չէ նրան համոզել, նա ինքնակամ է գալիս։ Ահա, իսկ դա այն բազմակի չարչարանքով տեղի ունեցած աշխատանքի պտուղն է, չէ՞, որ մենք այսօր վայելում ենք այդ հանդիսատեսին։ Միանշանակայն։ Այո։ Եթե խոսք ունեք մեր սիրելի հանդիսատեսին, հերոսը տողնային հղելու, խնդրեմ։ Եվ հանդիսատեսին, եւ հերոստադիտողներին, եւ բոլոր մարդկությանը, հայերին, մաղթում եմ, միայն առողջ լինեն, երբեք չհուսահատվեն եւ միշտ բարձր տրամադրություն ունենան, ինչքան էլ որ ուզում են խնդիրներ լինեն, չգիտեմ ինչեր, միևնույն է, խնդիրները միշտ կան, միշտ մեզ ուղեկցում են, միշտ փորձեք բարձր տրամադրություն ունենալ եւ դուք կհաղթեք բոլոր խնդիրները։ Շնորհակալություն Նաերա Ֆորդորի համար։ Այո, եւ մենք էլ այս բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր եթերային ընթացքը եւ այժմ երաժշտական կատարում։ Բարձր եւ ուրախ դրամատրության հարգելիներս, ասում են կրկին բարի լույս, շնորհակալություն, որ ընտրել եք մեզ եւ մենք փորձելու ենք ձեր օրը դարձնել հետաքրքիր եւ ուրախ։ Այս բաժնում ներկայացնելու ենք հետաքրքիր 10 աֆորիզմներ, որոնք մանկական գրքերից են վերցված, սակայն մեծ տարիքում իրենց ներգործությունը կարող են ունենալ մեր կյանքում։ Առաջինը Պեպի երկար գուլպա, Աստրիդ Լինդգրեն. Երբ սիրտը տաք է եւ արագ է բաբախում, անհնար է սարճել։ Այո, սրանք իսկական մարգարիտներ են, խնդրում ենք ավելի ուշադիր լինել, որովհետև փոքր են, բայց ես մեզ շատ մեծ խորություն են պարունակում, հաջորդը սա է։ Սրա ամենասրատեսը սիրտն է, ամենակարևորը աչքերով չես տեսնի, սա փոքրիկ իշխանից է, Սենտ Էքզյուպերի։ Այո, երբ կգամ յոր, երբ մենք չենք կարողանա լինել միմյանց կողքին, պահիր ինձ քո սրտում, եւ ես այնտեղ կլինեմ առհավետ, Վինիթուխը եւ բոլորը, Ալան Ալեքսանդր Միլն։ Շատ հետաքրքիր եւ խորիմաստ խոսքեր, իսկապես պետք է մենք մեր կյանքում փորձենք յուրաքանչյուր լավ իրադարձություն, լավ մարդկանց պահել մեր սրտում եւ ոչ մի կերպ բաց չթողնենք նրանց։ Անշուշտ, հրաշալի խորհուրդ է։ Իսկ Ալիսան հրաշների աշխարհից ասում է, եթե աշխարհում ամեն բան անիմաստ է, ինչու՞ չստեղծել իմաստ։ Այո, երբ որ բողոքում ենք հաճախ, ասում ենք, այսինչ անիմաստ է, գտնենք հենց եւ ստեղծենք այդ իմաստը կյանքում։ Շատ հրաշալի խոսքեր են եւ իսկապես սա նույնպես ինձ համար պատկանում են այն աֆորիզմների ցանկին, որ կարող ես վերցնել եւ ամբողջ կյանքի ընթացքում առաջնորդվել դրանով։ Որը որ ես կներկայացնեմ, սա նույնպես այդ ցանկին է պատկանում եւ կարեւորը հավատալն է, եթե հավատում ես, ամեն ինչ անպայման շատ լավ կլինի, նույնիսկ շատ ավելի լավ, քան ինքդ կարող ես կազմակերպել։ Եվ իսկապես կյանքում լինում են այսպիսի հետաքրքիր անակնկալներ եւ նավապետ Գրանտի Զավակները, Ժյուլ Վերն, այս գրքից էին այս խոսքերը։ Սա նույնպես նավապետ Գրանտի Զավակներից է, երբ սիրտը պայքարում է բանականության դեմ, բանականությունը շատ հազվադեպ է հաղթում։ Ահա։ Բայց կան ոչ պակաս հրաշքներ՝ ժպիտը, ուրախությունը, ներումը եւ ժամանակին ասված ճիշտ խոսքը։ Տիրապետելով այդ ամենին, կնշանակի տիրապետում ես ամեն ինչին, Ալեքսանդր Գրին, Ալ Արագաստներ։ Հետաքրքիր եւ խորիմաստ խոսքեր։ Իսկ փոքրիկն ու Կարոլսոնը գիրքը մեզ խորհուրդ է տալիս այս միտքը, եթե ունես լավագույն ընկեր, պետք չէ նրան լքել եւ ամեն գնով պետք է կարողանալ պահել կողքին։ Ահա, Փիթեր Փեն, Ջեյմս Բարի, դուք ուղղակի մտածեք որևէ լավ բանի մասին, ձեր մտքերը ձեզ ավելի թեթև կդարձնեն եւ դուք կարողանաք թրջել։
Զմրուխտիա քաղաքի կախարդը հեքիաթում ասում է. «Գիտեք, ես սիրտ չունեմ, բայց ես միշտ փորձում եմ օգնել դժբախտության մեջ գտնվող թույլին, թեկուզ դա լինի փոքրիկ մոխրագույն մակնիկ»։ Այո, այսքան գեղեցիկ եւ շատ օգտակար խորհուրդներ են մեզ տալիս, կյանքը բարիացնող այս մանկական հեքիաթները, եւ պետք է իսկապես չկտրվել հեքիաթից, դա նաեւ հավատն է մեջ ստեղծում ընդհանրապես կյանքի ասուն նկատմամբ։ Ահա, հուսանք, որ այս 10 աֆորիզմներից դուք նույնպես կընտրեք ձեզ համար այն միակը եւ կարեւորը, եւ կփորձեք ձեր կյանքում առաջնորդվել դրանով։ Իսկ այժմ, սիրելիներս, 6 կադր հումորային էջ բացսենյակի եթերում է։ Տատիկի դեղատոմ սպաժնում ենք արդեն, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսօր մեր տատիկը մեզ հետաքրքիր նյութեր է ուղարկել Գերչակի յուղի հետ կապված։ Բոլորս գիտենք, որ հնագույն ժամանակներից ասել է մեզ այն խորհուրդները, որ Գերչակի յուղը իսկապես շատ օգտակար դեղամիջոց կարող է համարվել մեր կյանքում, եւ այսպես առաջինը, գործնուկները բուժելու համար հարկավոր է գործնուկը շփել Գերչակի յուղով 20 րոպե քնելուց առաջ եւ առավոտյան, այնպես որ յուղը ներծծվի այդ գործնուկի հատվածում, եւ իսկապես սափորձված միջոց է եւ օգնում է ազատվել գործնուկներից։ Գերչակի յուղը հաջողությամբ կիրառվում է մաշկային խոցերի բուժման նպատակով, իսկ մրսածության դեպքում, բրոնխիտի դեպքում կուրսկը շփում են 2 ճաշի գդալ գերչակի յուղի եւ 1 ճաշի գդալ բևեկնախեժի, որը սկիպիդարն է խառնուրդով, սկզբում տակացնում են գերչակի յուղը, ապա ավելացնում բևեկնախեժը։ Ստացված խառնուրդով շփում են կուրսկը, ապա տակ փաթաթում։ Թույլ մրսածության դեպքում վեր է նկարագրված պրոցեսը կատարվում է օրը 1 անգամ քնելուց առաջ, իսկ լավ մրսածության դեպքում օրը 3 անգամ էլի քնելուց առաջ։ Այո, եւ մենք համոզված ենք, չէ՞, որ մեր տատիկը հաստատ մեզ չի ստում, եւ այն, ինչ որ մեզ ուղարկում է, անպայման իր օգուտը տալիս է։ Որպես արտաքին բուժամիջոց է օգտագործվում նաեւ Գերչակի յուղի օգտակար հատկությունները, հոնքերի եւ թարթիչների աճն է վերականգնում, եթե դուք ձեր թարթիչները վնասված են կամ հոնքերը դուք ուզում եք որպեսզի ավելի առատ լինեն, ապա խորհուրդ է տրվում, որ շաբաթվա մեջ 3 անգամ հոնքերի եւ թարթիչների այդ մազարմատները մենք քսենք Գերչակի յուղ, այնուհետեւ թողնենք 5-ից 10 րոպե լվանանք, եւ ասվում է, որ իսկապես դա օգտակար է, փորձված միջոց է, իսկապես օգնում է, ես կարող եմ հավաստել, եւ այդպես, այո, մազաթափության դեպքում նույնպես Գերչակի յուղը օգտակար է, եթե ունեք փոքրիկ հատվածներ, որ այդտեղ նոսր են ձեր մազերը, նույնպես այս տարբերակով 5-ից 10 րոպե շաբաթվա մեջ 3 անգամ կարող եք օգտագործել Գերչակի յուղը, եւ իսկապես տարբերությունը կզգաք։ Այսքաններ ուղարկել մեր տատիկը այսօրվա համար, հարգելիներս, այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Այսօրվա եթերաժամի վերջին մասում ենք արդեն թերևս հարգելիներս, եւ այսօր մեծ ռուս գրող դասական Անտոն Չեխովի ծննդյան օրն է։ Շնորհավորում ենք Անտոն Չեխովի հետևորդներին, շնորհակալություն ենք հայտնում Անտոն Չեխովին, որ նա մեզ փոխանցել է այդպիսի հարուստ ժառանգություն, ինչպիսին որ մենք այսօր ունենք, եւ ներկայացնելու ենք 8 դաստիարակված մարդու որակներ, որոնք որ մոտավորապես 100 տարի առաջ Անտոն Չեխովը նամակ է գրել իր եղբորը, նամակ է թողել, քանի որ Պավլո այդպես էին Պավլովիչ, այդպես էին կոչում Չեխովի եղբորը, նկարիչ էր, շատ տաղանդավոր, սակայն զբաղվում էր հարբեցողությամբ, եւ իր արվեստը չէր կարողանում օգտագործել այնպես, ինչպես որ պետք է, եւ Չեխովն ասել էր. «Ռուս հզոր մի տաղանդ է կործանվում, այն էլ ոչինչի համար»։ Նիկոլայ Պավլովիչի նման մարդիկ խղճահարություն են առաջացնում իրենց նկատմամբ, ապրելով նման կյանքով եւ սպանելով իրենց տաղանդները։ Նրանք իրենց անարգված են զգում, կարծում են, թե իրենք ոչ ոք չի հասկանում։ Սեփական եղբոր որից ելնելով նա գրում է 8 կանոններ, որոնք հարիր են միայն դաստիարակված մարդկանց, եւ առաջինը սա է. մարդիկ, ովքեր գնահատում են մարդկանց էությունը, ներողամիտ են, զիջող եւ բարեհամբուր այլ մարդկանց նկատմամբ, հատկապես իրենց մտերիմների եւ տան անդամների, չնչին բանից մեծ խնդիրներ չեն ստեղծում, չեն հանդուրժում կողքիններին, այլ սիրով, սիրելով ներում են։ Այո, երկրորդը, որ առաջարկել է մեզ Չեխովը, հետևյալն է. «Մարդիկ, որոնց սիրտը ցավում է ոչ միայն աղքատների համար, այլ բոլոր մարդկանց համար անխտիր»։ Ովքեր գնահատում են ուրիշի անձ, այսինքն նաև դաստիարակության կարևոր կանոններից մեկն է, որպեսզի գնահատենք դիմացին։ Այո, իհարկե։ Չորրորդը, ովքեր մաքուր են սրտով եւ սարսափում են ստից, ինչպես կրակից, շատ անգամ լռում են, շատ չեն շատախոսում ու չեն բամբասում ներխուժելով այլ մարդկանց կյանք, շատ դեպքերում իրենց լուր մնալը պայմանավորված է հարգանքով։ Ովքեր խղճահարություն առաջացնելու հակում չունեն այլ մարդկանց մոտ, իրենց կարեկցելու եւ օգնելու նպատակով, երբեք չես տեսնի նրանց ասելիս, որ ոչ ոք իրենց չի հասկանում։ Այո,
վեցերորդ կետը, ովքեր ունայնամիտ չեն, երբեք չեն ձգտում կապ հաստատել մեծ հրճակ վայելող անհատների հետ։ Եթե ունեն տաղանդ, ապա այն անպայման օգտագործում են փոխարեն անբան կերպով նստելու։ Մարդիկ, ովքեր իրենց մեջ դաստիարակում են գեղագիտական ճաշակ։ Այսպիսով Չեխովն ամփոփել է այս որակները, գտնելով, որ ինքնադաստիարակման գործընթացը մեր կյանքում թերևս ամենակարևոր տեղն է զբաղեցնում եւ յուրաքանչյուր մարդ իր կյանքում պետք է ձգտի, թեկուզ շատ քիչ, թեկուզ չնչին, բայց զբաղվի ինքնազարգացմամբ եւ ինքնադաստիարակմամբ։ Այդպես ինձ թվում է, մենք ավելի դաստիարակված ենք դառնում, երբ որ ինքներս մեզ վրա ենք աշխատում։ Չէ, քանի որ վերջ-վերջո ինձ թվում է, մարդ իր սխալները բոլորից լավ գիտի։ Ուղղակի չի ընդունում։ Այո, վերջերջո Աստված մարդուն տաղանդներ է տվել եւ իոր պահանջելու է այդ տաղանդների փոխարեն ու ինչ տվել է, մենք չկործանենք եւ չթաղենք հողում։ 4 դասանից այդպեսի միտք եմ հիշում, ռուսենի դասատուն ասում էր, ամենահարուստ գերեզման ամենահարուստ վայրն է, ինչու, որովհետեւ այնտեղ թաղված են մարդկային տաղանդները եւ շատ մարդիկ իսկապես տաղանդավոր ծնվել են եւ չեն գործածել։ Դրա համար դա գնացել է գերեզման։ Չտանեն գերեզման այդ տաղանները եւ օգտագործենք ի բարություն բոլոր մարդկանց։ Այո, շնորհակալություն հարգելիներս, որ այսօր մեզ հետ էիք, ընտրել էիք մեզ եւ մենք էլ փորձեցինք ձեր օրը դարձնել հետաքրքիր եւ ուրախ։ Մնացեք Ֆորտունայի եթերում, այնտեղ ձեզ միշտ սպասում են։